Հունվարի 11-ին հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղղությամբ ադրբեջանական ստորաբաժանումները ինտենսիվ փոխհրաձգություն են սկսել։ Հակառակորդը կիրառել է հրետանի և ԱԹՍ, հայկական կողմն ունի 3 զոհ և 2 վիրավոր։ Վերջիններիս վիճակը կայուն է, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպությունը ԵԱՀԿ-ն կոչ է անում ադրբեջանին և Հայաստանին զերծ մնալ ուժի կիրառումից և օղանդակալից երկխոսության մեջ մտնել Լեռնային Ղարաբաղի շուրջ վեճը լուծելու համար։ Սահմանի նոր միջադեպերի և զոհերի մասով մտահոգություն է հայտնել նաև Հարավային Կովկասում ԵՄՀ-տուկ ներկայացուցիչ Տոյվո Կլաառը, նշելով, որ ԵՄՆ պատրաստ է աշխատել Հայաստանի և Ադրբեջանի հետ ուժերը հեռվացնելու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ ԵՄ իրավաբանական ընկերության հիմնադիր Գրիգոր Մինասյանը նշանակվել է արտահայտչության նախարարի տեղակալ։ Գրիգոր Մինասյանը Սուրբ Աթոռում նախկին դեսպան Միքայել Մինասյանի եղբայրն է։ Ոստիկանության նախկին պետ Վլադիմիր Գասպարյանի վերաբերյալ հակակոռուպցիոն կոմիտեում քնված բազմադրվակ քրեական գործի նախաքննության բացահայտվել են վերջինիս կողմից կոռուպցիոն բնույթի մի շարք չարաշահումներ կատարելու, այդ թվում հանցավոր ճանապարհով ստացված ավելի քան 2 միլիարդ դրամի չափով գույքն օրինականացնելու դեպքեր։ Հակակոռուպցիոն կոմիտեից հայտնում են 2000-2018 թվականների ընթացքում Գասպարյանի կինն ու դուստրը տարբեր ժամանակահատվածներում պաշտոնների նշանակված լինելով ՊՆ ռազմական ոստիկանությունում և ՀՀ ոստիկանությունում տարիներ շարունակ հասարակ ծառայության չեն ներկայացել և իրենց պարտականությունները չեն կատարել։ Հունվարի 3-ի ճանապարհային խցանումները Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանի համար տնտեսական ակտիվության ցուցանիշ են։ Նա հայտարարել է, որ տնտեսական աշխուժությունը, որը նկատելի է, հույս է տալիս պնդելու։ Բավականին առույգ կսկսեն տարին։